Պարոն նախագահ, մի խնդրանք միայն օրվա խորհրդի հետ կապված քաղաքական հարցերի ուղղակի չեմ պատասխանելու։ Բայց քաղաքական Կարծում եմ այս հոսքից տեսնում եք, որ ոչ մի բան մոռացված չի եւ չի մոռացվելու երբեք։ Կարծում եմ ժողովուրդը իր կարծիքը ուղղակի ցեղասպանության փաստի նկատմամբ արտահայտում է այսպիսի հոսքով եւ ոչ մի կառավարություն, ոչ մի քաղաքական գործիչ, ոչ մի կուսակցություն չի կարող ուղղակի այս ամենը փակել կամ մոռացության մատնել։ Ասում են սա օրացման գործընթաց է, ամեն ինչ մոռացության են տալիս, երեկվա Թուրքիայի դրոշ հայրելը քննադատեցին, բայց Ստեփանակերտում հայկական եկեղեցի քանդելու վերաբերել ոչ մի բան չասացին, սրա վերաբերել դուք ինչ կասեք։ Սենց խառը հարց է քաղաքականություն եւ ցեղասպանության օրվա հետ կապված, այո, չէ, ուղղակի այսօր չէի ցանկանում, բայց նույն կրկնակի ստանդարտներն են, որը այսօր ուղղակի առօրյա է դարել քաղաքականության մեջ։ Հնարավոր է մոռացության տալ այս ամեն ինչը, հնարավոր է Թուրքիայի պահանջով ցեղասպանության Չեմ կարծում որևէ մեկը հարցը մոռացության։ Չեմ կարծում որևէ մեկը ի վիճակի է դա անել։ Իդեպ Ադրբեջանի ԱԳՆ-ն պահանջել էր պատժել Թուրքիայի դրոշ վառածներին։ Պատժի Փաշինյանը։ Թուրքիան ԱԳՆ չունի։ Դե հիմա Ադրբեջանն որոշել լավություն անի Թուրքիային ինքը ավելի հեշտ։ Հիմա նայեք, ես ընդհանրապես որևէ երկրի դրոշ վառելու կողմնակից չեմ, բայց սա ընդունված քաղաքականության մեջ եւ աշխարհում ընդհանրապես ընդունված բողոքելու տարբերակ է։ Եթե կա երկիր, որի քաղաքականությունը որևէ մեկ այլ երկրի ժողովրդի ցավ է պատճառում, ապա սա բողոքի արտահայտման ձև է։ Խորհրդակցել է այդ մասին, որտեղ տարիներ շարունակ է արել ձեր նախագահության օրոք եւս։ Դուք իրոք մտածում եք, թե սենց գալիս ենք, ինչ որ բան են գրում եւ այլ, իհարկե իրենց միջոցառումն է արել են շատ կազմակերպված միջոցառումներ։ Այո։ Ես ուղղակի երևույթի նկատմամբ ասացի, իմ անձնական վերաբերմունքը, բայց սենց ըմբռնումով եմ նաև մոտենում նման կարգի դրսևորումները։ Ձեր շանսերը ինչպես է գնահատում եւ եթե այս անգամ էլ հիմա արդեն հետ կապված հարց ունեմ, պարոն մենք Քոչարյան։ արդեն անցանք ուրիշ թեմաների։ Ցեղասպանության 100 բազմաթիվ առիթներ եք ունենալու նման կարգի հարցեր տալ։ Ես անձամբ չեմ ունենում։ Շնորհիվ ձեր գրասենյակի ղեկավարի։ Ես ամեն օր հանդիպումներ եմ ունենում եւ դուք ի վիճակի եք, մենք նախորդ հայտարարում ենք դրա մասին, դուք ի վիճակի եք ներկայացնել։ Ցեղասպանության 111-րդ տարելիցն է, բայց Թուրքիան շարունակում է ժխտել այս փաստը, որն է պատճառը ձեզ Հայաստանի բոլոր ժամանակների իշխանություններն են թերացել, թե Թուրքիան է համառորեն առաջ շարժվում։ Նայեք, սա նորություն չի, որ Թուրքիան ժխտում է եւ շարունակելու է ժխտել։ Ես չեմ տեսնում, որ Թուրքիան իր քաղաքականությունը փոխելու է։ Եվ այդ տեսանկյունից դա չի նշանակում, որ մենք պետք է հարմարվենք Թուրքիայի այսպես մոտեցմանը։ Մենք մեր ճշմարտությունը ունենք, սա ճանաչված փաստ է եւ տվյալ դեպքում մենք չպետք է հետ քաշվենք միայն նրա համար, որ Թուրքիան դա չի ընդունում։ Ուղղակի հետեւողական պետք է լինենք։ Հիմա ո՞րն է պատճառը, որ շարունակում։ Նայեք, իմ նախագահության օրոք բազմաթիվ երկրներ ճանաչել են ցեղասպանության փաստը։ Եվ եթե Հայաստանի կառավարությունը, Հայաստանի իշխանությունները շարունակեն այս գործը, ի վերջո կգանք մի հանգրվանի, որ ցեղասպանության փաստը ժխտելը անիմաստ կդառնար նաև Թուրքիայի համար։ Բայց եթե ասենց կանում ես մի գործընթացը, փորձում ես հետ պտտացնել, իհարկե սա խնդիրներ է ստեղծում նաև ճանաչման։ Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատումը պատկերացնում եք առանց նախապայմանների։ Գործիք դարձնել։ Փաշինյանը ասում է Արարատին մի նայեք։ Այդ պետք է ուրիշ ձևի դասավորեիք այս ստանդափը։ Հիմա նայում եք։ Հիմա նայում ենք, խախտում ենք։ Պարոն Քոչարյան, տեսեք միտքասեք, դուք ասում եք հարցը հնչեցրել եմ, թող պատասխանի։ Ասում եմ միջազգային դերակատարների գործիք էին տարիներ շարունակ սարքել, հիմա մենք չպետք է թույլ տանք, որ այդպես լինի։ Ինչ նկատի ունի Փաշինյանը, ասում է, որ ցեղասպանության հարցը տարիներ շարունակ միջազգային դերակատարների համար գործիք է դարձել, հիմա մենք չպետք է դա թույլ տանք։ Ես ուղղակի խորհուրդ կտայի այդ հարցը ուղղել
Փաշինյանը։ Պարոն Քոչարյան, Այնքան բաներ ասում, որի տրամաբանությունը ուղղակի ինձ համար անհասկանալի է եւ մի քիչ լավ չեմ պատկերացնում մարդու այսպես հիմնավորումների կամ մոտիվացիաների, շարժարիտների ամբողջ այս շղթան ոնց է աշխատում։ Պարոն Քոչարյան, տեսեք, ասում եք մոռացության մատնել հնարավոր չէ։ Իսկ պահանջատիրության վերաբերյալ, օրինակ ձեր դաշինքը հիմա ինչ մոտեցում ունի, եթե իշխանության գաք, ինչ եք անելու, ձեր քաղաքականությունը ինչպես է։ Մեր ծրագրում հստակ արձանագրված է, որ մենք ճանաչման ուղղված ջանքեր ենք գործադրելու եւ այդ փորձը ունենք։ Ճանաչման թե պահանջատիրության։ Չէ, պահանջատիրությունը խնդրայրույց է իսկապես եւ տվյալ դեպքում մենք չպետք է անցնենք, այսպես հատենք մի գիծ, որը առաջինը իրատեսական չի, երկրորդը խնդիրներ է առաջացնում։ Հիմա շատ է ներկայացվում, որ Շատ պրագմատիկ մոտեցում ենք պետք է ունենանք։ Մենք հասկանում ենք, որ սա մի փաստ է, որը շղթել հնարավոր չի, բայց որի մոռանալը ուղղակի եւս հնարավոր չի մեր Եթե այսօր Փաշինյանի ուղերձի հիմնական կետերը լսենք, ըստ էության շատ չեն տարբերում ձեր ու նրա թեզերը, միայն դուք նաև ճանաչման հարցն եք առաջնային դիտարկում։ Իրոք Դե էլի ասում են պահանջատիրության հարց պիտի չունենանք։ կամ մեր թեզերը չեք լավ Չէ, ասում են լավ պահանջատիրության անցալել կամ վարշապետի թեզերը չեք լավ անցալել, բայց ոչի եզրեր չկա մոտեցումները։ Պարոն Քոչարյան, ինչու երեք հայտարարեցիք, որ փոշմանել եք, որ Սերժ Սարգսյանն եք փոխանցել իշխանությունը։ Այդ հնարավորությունը դուք ունենալու եք։ Հասկանում եմ, դուք որպես լրագրող ասենց համառ եք, ես էլ որպես եւս անձ եւ նախին նախագահ եւս։ Լավ, հավանական է համարում Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները հաստատել առանց նախապայմանների։ Միշտ այդպես է եղել մեր քաղաքական մոտեցումը առանց նախապայմանների։ Եվ ես իդեպ կարող եմ հիշեցնել մի ժամանակաշրջան, երբ հենց Էրդողանի կուսակցությունը հաղթեց ընտրություններում, արտգործնախարարը դառավ Աբդուլլա Գյուլը եւ այն ժամանակ իրենք հենց հայտարարեցին հրապարակային չէր այդ հայտարարությունը, բայց Վարդան Օսկանյանի հետ հանդիպման ժամանակ ուղղակի ասաց, որ առանց նախապայմանների պատրաստ են կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ։ Ես գրքում իմիջիալուց նկարագրել եմ այդ ամենը։ Ես չեմ հավատացել, բայց շարունակել ենք բանակցել, 2-3 ամիս հետո ասացին ոնց որ այդքան էլ հեշտ չի, եւս մի 2-3 ամիս հետո վերադարձել ենք նույն կետին։ Ես եթե ծանոթ չեք այդ ժամանակահատվածին, ես խորհուրդ կտայի ուղղակի նայել, բավական հետաքրքիր էր։ Ամենից մեծ ազդեցությունը Թուրքիայի քաղաքականության վրա իսկապես ունի Ադրբեջանը այդ տեսանկյունից։ Եթե հետևողական ակտիվ աշխատենք, ես այդ հնարավորությունը տեսնում եմ։ Աշխատանքն է, օրինակ միջոցառումների կազմակերպումը, օրինակ այսօր բավարարվել են եւ նախորդ տարիներին էլ միայն այցելելով եւ վերջ, սակայն հիշում ենք տարիներ, երբ որ ոչ միայն պաշտոնյաներ պարզապես, այլ երկրի ղեկավարների մասշտաբով էին, հա, գալիս Հայաստան հենց ցեղասպանության այս տարելիցներին։ Պետությունը պետք է այդ պարտավորությունը ստանձնի։ Եթե պետական կառույցներով հետևողական աշխատանք չկատարես, ուղղակի ոչինչ բանի չես հասնելու։ Հիմա պետությունը հետ է քաշում այս հարցից։ Ճիշտ այնպես, ինչպես հետ քաշվեցին Արցախի պաշտպանելու հարցից։ Եվ մենք տեսանք, թե արդյունքը ինչպիսին էր։ Այս հարցը ուզում է համբերություն, հետևողական աշխատանք եւ իմ առաջարկը ասենց ագրեսիվ աշխատանքի մասին չի, այլ դիվանագիտական, հետևողական, բոլոր հնարավոր լծակները օգտագործելով, բայց առանց լրացուցիչ թշնամանքի ավելացման։ Սա է ճիշտ ճանապարհը։ Հատկապես մենք գործ ունենք մի մեծ հարևան երկրի հետ, որի հետ հարաբերությունները նաև ցանկանում ենք վերականգնել եւ բանակցում ենք այդ ուղղությամբ բավական ակտիվ ժամանակին։ Քոչարյան, Արցախի հայաթափումն ու բռնի զավթումը դուք կապում եք ցեղասպանության շղթման հետ։ Ստես որ կողմով։ Առաջիկայում ասուլիս կտակ։